Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունների ժամանակավոր կատարող Միքայել Համբարձումյանն այցելել է, է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքեր եւ հանդիպում ունեցել սահմանապահների հետ։ Հանդիպումը մեկնարկել է ընթացող մարտական գործողություններում հավերժ ճերուսացած սահմանապահներին հարգանքի տուրք մատուցելու նպատակով հայտարարված լրրության ռոպեյով։ Այնուհետև Միքայել Համբարձումյանը ողջունելով ներկաներին՝ իր խոսքում անդրադարձել է Թուրքա-Ադրբեջանա ահաբեկչական դաշինքի կողմից սանձազերծված ռազմական գործողություններում սահմանապահների մասնակցության կարևորություններին եւ ընդգծել վերջինների կողմից ծառայողական պարտականություններն ամենայն կարգապահությամբ ու արժանավետորեն իրականացնելու հրամայականը շեշտելով որ այդ ասպարեզում յուրakanչյուր դերացում ունենալու է իր համապատասխան հետևանքները Հանդիպման ընթացքում հնչեցվել են նաև այսօրերին անզնավ իրաբար ծառայող այն սահմանապահների անունները, ովքեր լավագույն օրինակ են ինչպես ծառայակիցների, այնպես էլ հանդրության լայն շերտերի համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատար Վաղինակ Սարգսյանը ներկայացրել է մինչ այս պահն իրականացված աշխատանքների հիմնական ուղությունները, ինչպես նաև փոխանցել մարտական առաջադրանքները ծածիաչի և համակողմանիորեն կատարելու ուղված սահմանապահների պատրաստակամությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունների ժամանակավոր կատարող Միքայել Համբարձումյանն ընդգծել է հայրենիքի պաշտպանության վեհ հراكելությունն անվերապահորեն կատարելու առաջնահերթությունները եւ փաստել, որ հատկապես ներկա պահին է անհրաժեշտ ցույցաբերել առավելագույն կամք, նվիրում ու անսահման հայրենասիրություն հանուն հաղթական հաջողությունների Հանդիպման ավարտին Միքայել Համբարձումյանն անցկացրել է նաև աշխատանքային խորհրդակցություն, որին մասնակցել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալներ Ստեփան Մելքոնյանը, Արամ Հակոբյանը եւ պաշտոնատար Այլանձինք։